Երկչոյի Սիրու Շոյի և Լևոն Քոչարյանի կրտսեր որդին Միքայելը այսօր հաճախել է առաջին դասարան։ Այս մասին սոցցանցիր էջում հայտնել է Լևոնը։ Նա հրապարակել է որդիների լուսանկարը և նշել, որ Ռոբերտ արդեն երրորդ դասարանում է, իսկ Միքայելը առաջին։ Սիրուշոն ևս Ինստագրամի իր էջի սթորի բաժնում հրապարակում է արել այս առիթով, նա տեսանյութ է տեղադրել դպրոցից։ Հիշեցնենք, որ Սիրուշոն վերջերս է երեխաների հետ վերադարձել Հայաստան, նա մեկնել էր արտասահման երրորդ երեխային Զաբելին լույս աշխարհ բերելու նպատակով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։